հունվարի 15-ին հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը որոշում է կայացրել, ըստ որի հայկական երկրորդ հեռուստաալիքը զրկվել է վերգետնյա հեռարձակման իրավունքից։ Այստեղ կարևոր է նշել, որ միակ գործող հեռուստաալիքը, որը զրկվել է նման իրավունքից, դա H2-ն է, որտեղ մի քիչ բարդ է ներկայացվել ընդհանուր առմամբ այդ որոշումը տեխնիկական տարբեր նրբություններով, դա միանշանակ ակնհայտ չի եղել։ Բարեբախտաբար ոչ մի ուրիշ մեր գործընկերների համար ոչ մի հնարավորություն չի պակասել։ Միակ ուրեմն զրկված հեռուստաալիքը H2-ն է։ Տեսեք, ուրեմն Հայաստանի Հանրապետության պատմության մեջ աննախադեպ երևույթ է, որ հանրապետական ծածկույթ ունեցող հեռուստաալիքը, մասնավոր ազատ անաչառ հեռուստաալիքը եթերազրկվում է, նման բան տեղի չի ունեցել երբեք։ Սա միանշանակ լուրջ հարված է խոսքի ազատությանը եւ որպես հետևաբար նաեւ ժողովրդավարությանը։ Մենք որպես ընկերություն որևէ կասկած չունենք, որ սա, քանի որ վերջին մի քանի տարիների ընթացքում մեր ընկերության սեփականատիրոջ Սամվել Մայրապետյանի նկատմամբ իրականացվել է քաղաքական հետապնդում, որը զուգորդվել է նաև մեզ լռեցնելուն ուղղված բազմաթիվ հետևողական քայլերով, մեր մոտ կասկած չկա ընդհանրապես, որ այս որոշումը նույն տրամաբանության մեջ է տեղավորվում։ Այնուամենայնիվ այսօր ես կփորձեմ խոսել բացառապես այս որոշման օրինականության եւ իր հետևանքների մասին։ Ուրեմն մենք միանշանակ, քանի որ գտնում ենք, որ սա լուրջ խնդիր է, պարտադիր մեր իրավունքները միջևերջ պաշտպանելու ենք, օրենքով սահմանված կարգով եւ օրենքով չարգելված բոլոր մեթոդներով աշխատելու ենք անպայման, որպեսզի այս անարդարությունը վերացվի։ Հիմա տեսեք ինչա տեղ ունեցել։ Կայացվել է որոշում։ Հիմա հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը փորձում է դա շատ պարզ ներկայացնել մոտավորապես այսպես, որ դե գիտեք ինչ, քանի որ մրցույթ է, սահմանափակ քանակությամբ տեղեր գոյություն ունեն, եթե մասնակիցների քանակը ավելի շատ է, քան տեղերը, որի համար իրանք մրցում են, դե ակնհայտ է, որ ինչ-որ մեկը պետք է պարտվի, հետեւաբար պարտվողը ամենայն հավանականությամբ դի բողոքի, այսինքն սա սովորական process է, որ մեկը պարտվել է, բողոքում է եւ այլն։ Իրականությունը լրիվ ուրիշ հարթության մեջ է։ Ուրեմն մեր օրենսդրությունը, ինչպես նաև մարդու ուրեմն իրավունքների եվրոպական դատարանի իրավական դիրքորոշումը, Եվրոպայի խորհրդի ուրեմն տարբեր կառույցների կողմից ուրեմն չափանիշները մշակված եւ այլն, շատ ուղիղ պահանջ են դնում կարգավորող մարմնի այն ՀՌՀ-ի դիմաց, որ իր որոշումները պետք է լինեն պատշաճ հիմնավորված եւ պատճառաբանված։ Դա ինչ է նշանակում, այսինքն հեշտ նկարագրենք այս իրավիճակը։ Ենթադրենք մարդը ուզում է բուհ ընդունվի, ասենք դի ինչ-որ քննություն հանձնի, ենթադրենք հայոց լեզվի քննություն։ Հիմա մենակ են, որ այս դիմորդների քանակն ավելի շատ է, քան տեղերի քանակը, եւ որ այս մի դիմորդը ստացել է, ենթադրենք 10 բալ 20-ից, մյուսը 15, դեռ չի նշանակում, որ այս ամեն ինչ կարգին էր։ Ուրեմն այն մարդուն, որը ստացել է, ասենք 10 բալ, պիտի շատ կոնկրետ հասկանալի լինի, ինչ սխալներ է ինքը արել է այս 10 սխալը ենթադրենք, ամեն սխալի համար իր մի բալ պակասել է, արդյունքում ինքը ստացել է 10 միավոր։ Մյուսը ենթադրենք կարելի է ընդամենը 5 հատ սխալ, դրա համար 5 բալ է պակասել, ինքը ստացել է 15 միավոր։ Այսինքն բոլոր ընտրված չափանիշներով, որով մրցույթը անցկացվել է, պետք է պահանջը այդպիսին նա օրենքի, որ ոչ միայն մասնակիցներ, այլ հանրությունը դի շատ պարզ հասկանա, լավ, այս ինչի հաշվին է, որ այս մարդն այսքան միավոր է հավաքել, այս մարդն էլ այսքան։ Ինչա դա տալի, այսինքն ինչա այդ պահանջը գոյություն ունի։ Առաջերտին, որպեսզի կամայականությունը բացառի, այսինքն հանձնաժողովը չորոշի, որտեղ ես այս մարդուն օրինակ սիրում եմ, իրան բարձր եմ գնահատում, այս մարդուն չեմ սիրում, ցածր եմ գնահատում։ Մյուսը ստեղ նաև հետևյալ հարցը կա, եթե նույնիսկ որևիցե կողմնակալություն չկա, հանձնաժողովը շատ կոնկրետ ճիշտ գնահատել է, ցանկացած մասնակիցի պատկերացնի, ասենք ինքը ինչ թերություններ ա ունեցել, որպեսզի հաջորդ մրցույթին ավելի լավ պատրաստվի, ասենք իմանա, որ ինքը այստեղ թերացել է այս հարցերում, հետևաբար ինքը եթե շտկի այդ հարցերը, պոտենցիալ հնարավորություն ունի, ասենք հաջորդ մրցույթում հաղթել, այսինքն մյուս տարի ընդունվելու բուհ։ Պատկերացեցիք, սա մի խնդիրն է։ Մյուս խնդիրը դա օրենքին ներկայացվող պահանջ է։ Ինքը ընդհանրապես մրցույթը եւ գնահատման չափանիշները պետք է մրցույթի մասնակիցների համար լինեն կանխատեսելի։ Այսինքն
ի սկզբանե դու երբ որ ուզում ես ենթադրենք այդ նույն բուհը ընդունվես, պետք է իմանաս ինչ քննություն ես հանձնում, այսինքն ինչ են ակնկալում, որ դու հանձնես 1, երկրորդը ոնց են գնահատելու։ Այսինքն ենթադրենք, այ եթե ես մի հատ սխալ անում ես, դա մի բալ պակաս ասնեն, ես մի սխալ անես 10 բալ կպատի եւ այլն։ Հիմա ստեղ այդ կանխատեսելիության տեսանկյունից էլ գոյություն ունի հետեւյալ խնդիրը։ Ուրեմն որոշումը արդեն հրապարակելուց հետո հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահ պարոն Տիգրան Հակոբյանի մի շարք հարցազրույցներից մեր համար պարզ դարձավ, մեր շատ հետաքրքիր երևույթ։ Պարզվում է, որ հանձնաժողովը հաշվի է առել 100-ից ավելի ինչ-որ չափանիշ, ինքս բան ասել։ Այնինչ օրենքում ասված է, որ խոսք գնում է կոնկրետ 7 չափորոշիչի մասին, որը իդեպ որոշման մեջ հանձնաժողովը ընդամենը 6-ին է անդրադարձել 7-ից։ Բայց ինքը ասում է, որ մենք 100-ից ավելի ինչ-որ չափանիշների ենք անդրադարձել։ Ավելին, պնդում է, որ դրանցից որոշները նույնիսկ հայտնի չեն հեռուստաընկերությունին, այսինքն ինչ-որ բարդ բաներ են, իրանք մշակել են հավանաբար, ես ենթադրում եմ։ Եվ դրանք, այսինքն դա կանխատեսելիության ուղղակի խախտում է, եթե նույնիսկ մասնակիցը նույնիսկ չի պատկերացնում, չի մասնախոսք, իրանք ինչ են հաշվի առնում, դա ոչ մի կերպ կանխատեսելի համարել հնարավոր չի։ Տեսեք, ինչ է տեղի ունենում, այստեղ կրկնակի ցավալին հետևյալ երևույթն է։ Ուրեմն դեռևս 2008 թվականին Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ունի նախադեպային որոշում, որը վերաբերվում է ԱՄԵԿ+-ի գործին, որում շատ կոնկրետ Հայաստանի Հանրապետության շատ կոնկրետ հենց այդ նույն հանձնաժողովի, այսինքն հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի կոնկրետ սխալներ են մատնանշած։ Այսինքն ինչն է սխալ արել հանձնաժողովը։ Սխալ արել հենց այդ, որ ինքը իր որոշումը պատշաճ կերպով չի պատճառաբանել եւ չի հիմնավորել։ Այդ է խնդիրը գլխավոր։ Ավելին, ստեղ կրկնակի ցավալի է նա, որ այն ժամանակ, երբ որ այդ որոշումը կայացվել է ԱՄԵԿ+-ի մասով, մեր ներպետական օրենսդրությունը նման պահանջ չի ունեցել։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը դա հստակ նշել է, որ ճիշտ է ներպետական օրենսդրությունը նման պահանջ չի սահմանել հանձնաժողովի համար։ Միևնույնն է, ակնկալվում էր, որ ինքը դա պետք է աներ, որպեսզի ապահովեր այդ կանխատեսելիությունը, որպեսզի կամայականություն բացառի եւ այլ եւ այլ եւ այլն։ Եվ փաստորեն նույնիսկ Միեդի վճռից հետո 13 տարի անց նույն հանձնաժողովը լրիվ իրան անտեսում է։ Երբ մեր ներպետական օրենսդրությունը դրանց հետո թարմացվել է եւ այդ պահանջը ուղղակիորեն ամրագրված է մեր այսօրվա օրենսդրությամբ։ Այսինքն օրենքը պահանջում է Միեդի նախադեպային վճիռը կա, ոչ թե ուրիշ երկրի, ուրիշ հանձնաժողովի, այլ հենց մեր կոնկրետ մեր երկրի հենց այդ նույն հանձնաժողովի մասին։ Եվ այդ հանձնաժողովը միևնույնն է անտեսում այդ վիճակը։ Ուրեմն սա շատ լուրջ խնդիր է ընդհանրապես խոսքի ազատության խախտման հետ կապված։